Սեխը պարունակում է հեշտ մարսվող շաքար, օսլա, սպիտակուցներ, վիտամիններ, օրգանական թթուներ եւ բազմապիսի հանքային աղեր։ Գերակշռող է հատկապես երկաթի եւ կալիումի աղը։ Հենց դրա համար էլ սեխն օգտագործում են սակավարյունության եւ սերտանոթային երիկամների ու լյարդի հիվանդությունների բուժման ժամանակ։ Սեխն օգտակար է նաև լուծի, աթերոսկլերոզի եւ թուտքի ժամանակ։ Սեխը հարուստ է կրեմնիումով, ինչը բարելավում է մաշկի եւ մազերի որակը։ Սեխը նաև միզամուղ է, պարունակում է մեծ քանակությամբ վիտամին C։ Այն բարենպաստ ազդեցություն է ունենում աղիքային միկրոֆլորայի վրա, օրգանիզմից հեռացնում է խոլեստերինը, լավացնում մարսողությունը։ Սեխն ամրացնում է նաև նյարդային համակարգը, բայց հիշեք, սեխի մեջ շաքարի պարունակությունը մեծ է, հետևաբար այն չի կարելի չարաշահել։ Ասում են, եթե տխուր եք, փորձեք մի քանի կտոր սեխ ուտել և տրամադրությունը կբարձրանա։ Դա ճիշտ է, քանի որ քաղցրը բարձրացնում է երջանկության հորմոնի մակարդակը։ Կրծքով կերակրող մայրերին խորհուրդ չի տրվում սեխ ուտել, քանի որ երեխայի մոտ հնարավոր է մարսողական խնդիրներ առաջանան։ Սեխ չի կարելի ուտել կաթնամթերքի կամ ալկոհոլային խմիչքի հետ, նման համադրությունը կարող է մարսողության խանգարում առաջացնել։ Քաղցած վիճակում սեխը ցանկալի չէ, ավելի լավ է ուտել այն ճաշելուց որոշ ժամանակ անց։ Սխալ է կարծիքը, թե սեխը համատեղելի չէ մեղրի հետ։ Սեխը պարունակում է նաև մեծ քանակությամբ երկաթ, այնպես որ օրական 2 կտորը ցանկալի չափաբաժին է։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։